Նարկոլոգիական կլինիկայում բուժվող այս քաղաքացին, ով տեսախցիկի առջև չի ցանկանում ներկայանալ 10-12 տարի տառապել է հերոին տեսակի թմրանյութի նկատմամբ կախվածությամբ։ Գումարը սկզբից դեմ ունեի, հետո սկսեցի հայթայթել, ոնց կարող էի, անգամ քուրիկներից, պայուսակներից տան ապրանքները վաճառելու, մի խոսքով բոլոր նարկոմանների նման։ Արդեն 2 տարի է, ինչ նա բուժվում է մեթադոնային փոխարինող բուժման եղանակով։ Ես զգացի, որ պետք է ապրել մարդկային քայլերով, էլի, նրա համար եկա այստեղ և օգնեցի նա։ 10 տարի օգտագործումից հետո պաստորեն դուք ինքնակամ որոշեցիք հրաժարվել այդ։ Ինքնակամ։ Դե եղել է, դե չեմ ասում 10 տարի ռեգուլյար արել եմ, ուղղակի եղել է մի տարի չեմ արել, եղել է 2 տարի առանցքում չեմ արել, բայց դրանից հետո մեկը էլի անում ես, մեկը հենց առաջին ասեղը հենց հանդիպումը։ Մասնագետների բնորոշմամբ բուժման ավարտից հետո որևէ տեսակի թմրամիջոց թեկուզ 1 օր չօգտագործելը համարվում է դրական ցուցանիշ։ Համաշխարհային առողջապահական կազմակերպությունը 5 տարի բացարձակ չօգտագործելը գնահատում է որպես լավացում։ Այսինքն, եթե 5 տարի հետո մարդը օգտագործի, դա դիտարկվում է որպես ոնց որ առաջի անգամ կյանքում ինքը օգտագործել։ Նախորդ տարվա վիճակագրական տվյալները կհրապարակվեն մի քանի օրից, իսկ 2014 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանում հաշվառված է 4922 թմրամոլ։ Նրանց զգալի մեծամասնությունը Երևանաբնակ է, երկրորդ տեղը զբաղեցնում է Արմավիրի մարզը։ Ինչ բուժման ներկանալը, նրանք բավականին վտանգավոր են հասարակության համար։ Այսօրվա դրությամբ նարկոլոգիական կլինիկայում ստացիոնար բուժում է ստանում 4, իսկ ամբուլատոր 250 6 թմրամոլ։ Նրանք բուժվում են 2 տարբերակով։ Առաջինը ապաթունավորման մեթոդն է, երկրորդը մեթադոնայինը, երբ մի տեսակի թմրամիջոցը փոխարինվում է այլ տեսակով։